Ok, եկել վահան Տերյանը։ Վահան Տերյանն եղել է երկիչ է։ Երկը որտեղ է ծնվել։ Ինքը ծնվել է Գանձա գյուղում։ Ով է եղել Վահան Տերյանը։ Վահան Տերյանը եղել է հայ մեծ բանաստեղծ։ Երկը որտեղ է ծնվել։ Վահան Տերյանը ծնվել է հուլիսի 25-ին 1885 թվականին Գանձա գյուղում։ Կարող եք մի քառատով արտասանել Տերյանից։ Այո։ Միշնույն խոհերի շշուկի հլու, միշնույն կարոտի կսկիցը պահած։ Ես դուրս եմ գալիս նորից շրջելու փողոցներն ու կրկեսները բաց։ Այս տարի որ օրը կնշվի Տերյանական տոնը։ Տերյանական տոնը կնշվի հուլիսի 19-ին։ Վահան Տերյանը եղել է մեծ բանաստեղ, ջավախցի, Գանձա գյուղից։ Ով է եղել Վահան Տերյանը։ Վահան Տերյանը ջավախցի, հայ մեծ բանաստեղ։ Եկե որտեղ է ծնվել։ Վահան Տերյանը ծնվել է Գանձա գյուղում, իտեպ ես նույնպես Գանձա գյուղից եմ։ Ծնվել 1885 թվականին Գանձայում։ Կարող եք մի քառատով արտասանել Տերյանից։ Սահուն քայլերով աննշմար որպես քնքուշ մոտիթև միստ վեր անցավ, ծաղիկ ու կանաչ մեղմի շոյելով։ Իրիկնաժամին թփեր նորորող հովի պես թեթև մի ուրու անցավ, մի կունա դաղձիկ ջերմակ շորերով։ Արցակ դաշտերի համայության մեջ նա մեմ շշնջաց, կարծես թե սիրո քնքուշ խոսք ասած մի հոր դաշտերին, ու ծաղիկների մեջ այդ անուրջ շշուկը մնաց, և ծաղիկներն այդ թուրք շշուկով իմ հոգին լցրին։